ազգային ժողովից։ Այդ տեքստերը մի հատ հիշեք, էլի, այն որ լսում էիր, ասում էիր, այս մարդիկ вообще այս իրականությունից են, այս տիեզերքից են, այս ինչից են, ոնց են իրանց թույլ տալի 120,000 մարդու ճակատագրի հետ տենց խաղան։ Այդ մարդկանց ճակատագիրը խեղեցիք, այդ մարդկանց այնտեղից բերել տվեցիք, եկաք ստեղ Հակարիի կամուրջը բացեք, Հակարիի կամուրջը բացեք, չեք թողնում որ դուրս գան, չեք թողնում որ դուրս գան։ Այդ մարդկանց այնտեղից հանեցիք այն հույսով որ պետքա բերեք ստեղ միտինգի մատերիալ սարքեք ձեր տրամաբանությամբ։ Տեսակ չեք կարում, այսօր էլ ասում է վերադարձ։ Ժողովուրդ ջան, կլինի դուք ոչ մի բան չնախաձեռնեք առհասարակ։ Անկեղծ եմ ասում, ոչ մի բան մի նախաձեռնեք ուղղակի։ Տիկին Վարդան, ասում եք, ինչ ասում եք, սուտ եք ասում, պարզում է սուտ է։ Հուլիսի 10, Քրիստինե Վարդյանը իր Facebook-յան էջում գրում է. Սիրելի հայրենակիցներ, հայտնում ենք, որ դաշնակցականների տների խուզարկության արդյունքում որևէ ապօրինի առարկա չի հայտնաբերվել։ Առգրաված բոլոր զենքերը օրինական են, նկարներում պատկերված առարկաների մեծ մասը, այդ թվում նռնականման առարկան նախատեսված է սթրայքբոլ խաղի համար սիսեռի հատիկներով է։ Ճիշտ է։ Հիշեցնեմ, որ սենց նկար էր հրապարակվել, ակնհայտ մարտական F1 էր այս նկարում, բայց դե ասեցի լավ, կարող է շատ նման պլաստմասից սարքել են, Տիկին Վարդանն ասում է սթրայքբոլ խաղալու համար է։ Եղավ փորձաքննությունը, պարզվեց մարտական F1 նռնակա, որի խոցման շառավիղը, եթե ինչ, 100 մետր է։ Հիմի Տիկին Վարդան, հարց, քանի անգամ եք մարտական F1 նռնակով սթրայքբոլ խաղացել, օրինակ։ Հիմա պատրաստ եք մարտական F1 նռնակով սթրայքբոլ խաղալ։ Ձեր խմբակցությունը, օրինակ, չգիտեմ, գնաք ազգային ժողովի մի հատ մութ անկյունում, պատվալում, օրինակ, մարտական F1-ը քաշեք, գցեք ու սթրայքբոլ խաղաք։ Խաղացել եք, հեչ եղել է տենց դեպք։ Հաջորդը ասում է, այդ գյուլելու բանը, տեսաք, մարդիկ ընդամենը սուրճի սեղանի շուրջ քննարկում, անից ասում ոնց որ չգիտեմ, էլի քննարկում է, թե արդյոք կրուասանը ճիշտ է առավոտը ուտելը, թե ամեն դեպքում ածխաջուրն ու ճարպը մեջը շատ է։ Մա սուրճի սեղանի շուրջ ընդամենը քննարկում էին, ում ա պետք գյուլել, ոնց ա, այ ժողովուրդ, ինչ եք խոսում։ Մարդիկ ասում ա, բանը քննարկում էին դեզերտիրներին գյուլել։ Այդ դեզերտիր բառը տեղ որտեղ տեսաք։ Այն մեկը, այն տերտերը ասում ա բան, պետք ա գյուլել նրանց, ովքեր մեր քարոզչությանը չեն տրվում, այն հետի թայն էլ ասում ա բան, ոչ, պետք ա մերոնցից սկսել, տանելու ենք փողի վրա նստեցնենք, ամեն դեպքում խնդիր կա։ Այդ փողի վրա նստեցվողների մեջ դեզերտիրը որտեղ տեսաք։ Մարդիկ ակնհայտ խոսում են, մեկը խոսում է քարոզչությանը չտրվողներին գյուլելու մասին, թայն էլ խոսում է բանի մասին, որ պետք է գյուլել նրանց, ում որ ձերոնցից են, բայց տանելու են փողի վրա նստեցնեն, որպես դաս էլի, յանի, չգիտեմ, ինչ որ տենց մի բան։ Բայց ակնհայտ է, որ ոչ դեզերտիրների մասն է, ոչ բանի մասն է։ Այո, ես օրինակ ինձ մեր գործընկերներից շատերին թվացել է, որ խոսքը գնացել է ինչ որ պաշտոնյաներ գյուլելու մասին, սխալ է թվացել, ու ինչ ավելի վատ է, որովհետև հələ մի բան է մեզ գյուլելու միտք ունենային, ժանդամ, հա, կասենք, բայց փաստորեն իրանց հետ չհամաձայնված կամայական քաղաքացու գյուլելու մասին է խոսքը գնացել։ Կամայական քաղաքացու գյուլելու մասին է խոսքը գնացել։ Ձերոնցից ում վրա, ում որ պետքա տանեին փողի վրա նստացնեին, իրանցից սկսած կամայական քարոզչությանը չտրվողներին գյուլելու մասին է գնացել խոսքը։ Հաջորդ ասում է, կեղծ է, շինծու է։ Իրանց գործընկերը, որ ասում եք դուք, ձեր գործընկերը նստած էր բաներ, այդ կներեք, այդ գործընկերը, որ նստած էր բաներ, իսկ մեզ հարցրել է, մենք ուզում ենք, որ Երևանի փողոցներում կյանքի համար վտանգավոր բաներ շախտան մեքենաների ակերի տակ։ Այդ մտածել է, որ այդ փողոցով ես կարամ իմ ընտանիքով երթևեկեմ, ինձ այդ հարցը տվել է, որ ես հիմա պետք է ինչ-որ տենց ապրումակցում կամ նման բաների եք ինչ-որ փորձում հղում անել։ Ասում է, դատավճիռ եք կայացնում։ Ինչ ձերբակալությունը լինում է, ինչ կալանավորումը լինում է, ինչ գործ որ բացվում է, իրանք միանգամից վերդիկտը իրանց էջերում չպացրած, ասում են, չի կարող ուղղակի տենց բան լինի, անհիմն է, անմեղ է, էսա այնա։ Բայց հակառակ կարծիքի դեպքում, այ դա արդեն չի կարելի, որտեվ չի կարելի տենց, չի կարելի ու վերջ, այդ ձեր լոգիկայով։ Հիմա ձեզ ուրիշ հարց եմ տալի, այն սթրայքբոլը հասկացանք, որ պատրաստ չեք մարտական F1-ով սթրայքբոլ խաղալ, ինչը շատ ողջունելի է։ Ինչը շատ ողջունելի է, որ պատրաստ չեք մարտական F1-ով սթրայքբոլ խաղալ, դա նշանակում է, որ Դաշնակցության շարքերում այնուամենայնիվ ողջախոհության նշույլներ դեռ կան։ Բայց ինչևէ, աստղիկների մասին մարդիկ հստակ քննարկում են, նախ մի հատ ֆիքսենք հետևյալը, 2 ամսից ավել է դատարանը տվել է թույլտվություն բոլոր ձայնագրությունների ամբողջականները հրապարակեն փաստաբանները։ Այսքան ժամանակ են մի ողորմելի կտորն են հրապարակել, որը իրենց արգումենտացիան ոչ թե ուժեղացրել, այլ թուլացրել է իմ ընկալմամբ, ու վերջ։ Մնացած բոլոր ձայնագրությունները պաշտպանների կողմից չհրապարակվելու փաստով ես ընդունում եմ ու ընկալում եմ ու պնդում եմ, որ հետևում է դրանից, որ ամբողջական են, կոնտեքստից կտրված չեն, դատապաշտպանները դրանց կոնտեքստին ավելացնելու ոչինչ չունեն։ Ու հետևաբար հարց, որ ձեր գործընկերը այն մյուս պոտենցիալ ահաբեկիչների հետ քննարկում էր, թե ոնց պետքա Ford մակնիշի մեքենայի մեջից գերանների արանքով Երևանի փողոցներում այդ աստղիկները նետեն։ Հետո քննարկում էր, որ այդ աստղիկը ոչ թե մեքենայի ակը ծակում է, որտեղ ակը կարա ծակվի, նորմալ է, բոլտ է մտնում, բան է մտնում, ակը թեթև դանդաղ թսկում է, ոչ մի բան չի խանգարում, բայց ասում է ճղում է։ Իսկ այ երբ որ ընթացքի ժամանակ մեքենայի ակը ճղվում է, ինքն էլ դիմացի ակը, դա միանգամից վթարային իրավիճակ է։ Հնարավոր բան, տենց ողբերգական ու մահացու ելքով, կարա եւ այտենց լինի։ Հիմա հարց եմ տալի։ Ձեզնից քանիսն է պատրաստ, ասենք փողոցում տենց աստղիկներ սարքենք, որ մեքենայի ակը ոչ թե ծակում, այլ ճղում է, ասենց շարենք փողոցում։ Ձեր ընտանիքները վերցնեք, այդ փողոցով երթևեկեք, 60 արագության տակով է պատրաստ։ Կա մարդ էս խմբակցությունից, որ դրան պատրաստ է։ Հարց եմ տալի։ Հայաստան խմբակցություն ձեր հետ եմ, այտենց մարդ կա, որ պատրաստ է դրան։ Չկա։ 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 Չկա, որովհետև այտենց մարդ, ու դա նորմալ է, որ չկա։ Ու դա նորմալ է, որ չկա։ Դա նորմալ է, որ չկա տենց մարդ։ Դա նորմալ է, որ չկա տենց մարդ։ Որտեւ հոգեկան հիվանդը մենակ համաձայն կլներ դրան։ Բայց ես խի՞ է թվում, որ դուք ձեր ընտանիքներին սիրում եք, դուք պատրաստ չեք ձեր ընտանիքների հետ տենց երթևեկել, կարելի է Հայաստանի Հանրապետության կամայական քաղաքացիների ակերի տակը տենց բան նետել։ Ու ստիպել, որ Հայաստանի Հանրապետության կամայական քաղաքացիները դրա վրով անցնեն։ Իրանց ընտանիքների կյանքը ռիսկի ենթարկեն։ Այդ խի՞ է թվում, որ ձեր արունը կապույտ է, ձեր ընտանիքների արունը կապույտ է, մնացածինը կարմիր է ու իրանք ոչ մի բան են։ Իրանց կյանքը նշանակություն չունի։ Ոնց է ստացվում, որ այդ լոգիկայով ձեր այդ գործընկերները քաղբանտարկյալ են դառնում։ Երբ որ հստակ խոսակցությունը կա, կոնտեքստը կա, մոնտաժված չի, կտրված չի, ամբողջականացված չի, ոչ մի բան ավելացված չի։ Ինչ է ասում։ Ասում եմ, բայց ես վերջում ասացի եղբայր, չէ՞։ Խնդրում եմ, տեղից մի խոսացեք, հա։ Ես ներողություն եմ խնդրում։ Իսկ դուք պատգամավոր եք եւ տեղից մի խոսացեք։ Խնդրում եմ, ընդունեք ու մի խոսեք։ Ես թույլ տվեք ասեմ, որ սրիկայություն է նման բան պլանավորելը, սրիկայություն է նման բան պլանավորելը, ավելին ասեմ, շան տղություն է նման բան պլանավորելը, ամենավերջին անբարոյականությունն է նման բան պլանավորելը, Հայաստանի Հանրապետության քաղաքացիների կյանքը, կամայական քաղաքացիների կյանքը, հասկանում եք, այդ փողոցով ոչ մեկ գարանտիա չունի ով է անցնելու։ Ուղղակի ինչ որ մեկը կարող է ձեր աջակիցը, կարող է դուք, որ չիմանաք դրա մասին, կարող է ձեր ամենամոտ ընկերը, ձեր եղբայրը, ձեր քույրը, չգիտեմ, այդտեղով երթևեկի ու տենց։